ծոնալ չեն խոսա, իրավաբանորին կխոսան, եթե իրան տեսահարվան, որ ինքը տեսնի, թե այս քրեական գործերում ինչքան հանցագործություններ են կատարվել։ Եվ վերջապես Փաշինյանը ինքը անձամբ հրավիրել է Սևազգեստ մայրերին, հանձնարարել քնչական կոմիտեին եւ բաները դատախազության այս կարճած գործերով կոչված գործունը բացեք մեզեք։ Միաց ցանկ հարցրեք, Նյուշելի Փաշա Փաշինյանը տարկիրջի ինչ արդյունք կա։ Խապես, դա լրիվ խապես։ Ոչ հաջորդ ծոները օգտուսապելի լինելու, միջև այս գործերը չբացահայտվեն։ Լավ, Նյուշելիս պարզ դրամաբանական հարց չեն կարողանում տեղում հասկանան։ Նյուշելի ինքը չի ուսում այլ տեսակետ լսի, բացի այդ պաշտոնատար անձանցից, ովքեր այն ժամանակին են ծառայել։ Հիմա էլ շարունակում ծառայում են, գրավում են, գրավոր պատասխանի Իսկ նրա պատասխանը գիտեք ինչ եղե։ Չի հաստում դիմումները պարոն Փաշինյանին։ Մենք տեղյակ չենք կարող։ Ես որ դուք էլ ինձ դիմում եք, մենք պարոն վարչապետը ժամանակ չունի ձեզ ընդունելու։ Բայց հավանան դեպս դες ինչ որ բան պատասխան։ Այսինքն ինչ որ բան է դա, մենք պատասխան տվել ենք։ Դրա որ պատասխան տվեք, որ ես դատիտամ։ Այ հիմա Ալեքսանդրի դատիտամ։ Արա լոսի ջայնի շեղում են։ Գրիգոր Քարքանյանը չի դնում։ Մենք քրեական գործ ենք փակում։ Դուք մարդիկ բացահայտեք։ Գրիգորյան այսօրովա հանցագործ Չկանգնեք ոտի այս ոցոր հեղափոխության ժամանակ ու ասեք վերջ էլ չենք ուղարկի մեր երեխեքին բանակ։ Մինչև այս հանցագործները, եթե այս սպանողներին պատժեն, էլ չի շարունակվի բանակի սպանությունները։ Ժողովուրդ ջան, կանգնեք ոտքի, հերիք եղավ մեր երեխեքին ուղարկենք մսաղաց, բարդակ, սա բանակ չի, բարդակ է։ Այո, մեր երեխեքը ուրախ են գնացել բանակ, բարելով են գնացել բանակ, բայց դիակներն ենք ստացել։ Մեր երեխեքը չեն վախեցել, չեն խուսափել բանակ գնալու, բայց դիակներն ենք ստացել։ Դրա համար ժողովուրդ, միչև ոտքի չկանգնեք մի մարդու նման, ձեր երեխեքին չուղարկեք բանակ, միչև այս բանակը այս կեղտից չմաքրեն, չի կարգավորվի ոչ մի բան։ Ըստ պաշտոնապես հայտարարած տեղեկությունների, հա, ինչպես ինձ փոխանցեցին, քանի որ մեր վերջին ակցիայից հետո լսելի է դարել մեր ձայնը, վարչապետը հստակ գործողություն արել, հա, հրավիրել է այդ բոլոր մեր նշած անձանց, հրավիրել է մոտ խորհրդակցությունը տեղի ունեցել, խորհրդակցության արդյունքում նաև պաշտոնանկություններ են տեղի ունեցել, տեղի ունենալու նաև անվտանգության համատեղ խորհուրդ Արցախ Հայաստանի, եւ էլի որոշակի գործողություններ են նախապատրաստում, ենթադրում են, որ համարում են, որ սա բավարար չի, որովհետեւ միջև այնքան ժամանակից բոլոր գործողությունները, բոլոր գործերը քրական կոչվելու են նույն մարդկանցով, են նույն կազմով, որ եղել այն ժամանակ ու կա հիմա, ոչ մի բան առաջ չի շարժվելու։ Մի անգամ թող խիզախություն ունենան այս բոլոր հարցերը, հանրությունը վստահում է Նիկոլ Փաշինյանին, կյանքը ապացուցում է, որ Նիկոլ Փաշինյանը միակ պաշտոնատար անձնով կարողանում է այս երկրում վեկտորը տալ, ու այդ վեկտորով սկսի այդ ճանապարհը շարունակվել, հա, որպես հեղափոխության նաև ղեկավար։ Այնպես որ թող բարի լինեն, մի անգամ գոնե խիզախությունն ընդունեն, ալտերնատիվ տեսակետ լսեն, ըստ այդմ արդեն հասկանանք, թե
մենք էլ մեր գործողությունները ինչ ուր են գնալու։